շտեմարան պետք է նույն արհեստական բանականության, հա, գործունեության համար, պետք է data, այսպես ասած։ Վիկիպեդիան այդ աղբյուրներից մեկն է, բայց կարելի ասել, որ նաև արհեստական բանականության գործիքները իրենք իրենց machine learning-ն ունեն, այսինքն ընթացքում իրենք կսովորեն, հա, ավելի կզարգանան։ Իսկ մեզ շատ հետաքրքիր ապագա է սպասում, բայց մի բան հստակ է, գիտելիքը, հա, երբեք շատ չի լինում։ Գիտելիքը պետք է ստեղծել, պետք է տարածել, պետք է սովորել, որտեղ նույն հենց AI, հա, ստեղծող, հա, մարդը, երբ դարձավ AI ստեղծող, երբ որ գիտելիքների պաշարը հասավ, հա, այդ կետին, որ AI ստեղծ։ Դուք նշեցիք, որ մենք ունենք թղթային հանրագիտարաններ, որը հիմա անհնար է պատկերացնել։ Այդ ինֆորմացիան չես կարող զետեղել հանրագիտարանների մեջ։ Պետք կլինի հազարավոր հատորներ, հա։ Հիմա մենք ունենք օնլայն հանրագիտարան, հետո մենք ունենք արդեն AI գործիքներ, ով որ օգտվում է այդ հանրագիտարանից։ Միգուցե մի օր AI-ը կստեղծի ինֆորմացիա ու կտարածի։ Չգիտեմ, միգուցե հիմա էլ է դա անում։ Իսկ թվում է շատ հետաքրքիր, այո, ապագա է սպասում։